Մարդամեկը սիթքոմի նոր եթերաշրջանի նկարահանումները, որոնք արդեն մեկնարկել են, ուղեկցվում են նոստալգիկ տրամադրություններով։ Մայիսի 1-ին մինչև հեռուստատեսային ցուցադրությունը հեռուստադիտողը կինոպարկում բացառիկ հնարավորություն կունենա միանգամից դիտել սիրելի սիթքոմի առաջին 2 սերիաները։ Չեմ հավատում։ Ինչ վերաբերում է Մարդամեկի երկրորդ եթերաշրջանին եւ առհասարակ բոլոր կերպարներին, ես կասեմ, որ շատ հետաքրքիր եթերաշրջան է սպասվում, հումորային, զարգացումներով, նոր կերպարներով։ Ես որպես այս արտադրության ղեկավար կարող եմ ասել հիանալի եթերաշրջան է սպասվում։ Նկարահանվում է սիթքոմի գլխադիրը, որը հեռուստադիտողին կտեղափոխի ջերմ ու հիշողություններով լեցուն 2000-ականների սկիզբ։ Առաջին իսկ եթերաշրջանից սիրված Մարդամեկ հայկական սիթքոմը պատմում է ավանդական հայկական ընտանիքի առօրյայի, հարաբերությունների եւ երբեմն էլ տեղի ունեցող զվարճալի բախումների մասին։ Սիթքոմն արդեն հասցրել է գրավել հազարավոր հեռուստադիտողների սրտերը։ Ոնց անեք սրան ամուսնանան խելքի գա։ Արա սկսել իրիկուները ուշ տուն գալ։ Տարել են տեցի կրուկի ռագատ կեկի։ Կերպարս պապան է։ Իսկական հայկական օջախի պապա, հայերեն ասած հայրիկ։ Էտա։ Ու սմարտը կարծում եմ այդ ընտանիքի ամեն ինչը պահում է։ Փեսայի կերպարով եմ այսօր, որովհետև նկարում ենք իմ ու Նատալիայի հարսանիքը։ Սիթքոմի յուրաքանչյուր կերպար արդեն դարձել է յուրահատուկ եւ ճանաչելի իր բնավորությամբ եւ պատմությամբ։ Դերասանները ընդգծում են հենց այս անկեղծությունն ու ընտանիքին մոտ թեմաներն են, որ ապահովում են սերիալի հաջողությունը։ Բա այս սուրային կուր է։ Սուրան հիմա մենակ Նատայի սարկած ճաշերն է ուտում։ Արի ես քանի օրը լավ անցկացնենք էլի, լավ տեղեր գնանք։ Ճամադանները դիք։ Հաշվի դրածա փղիկս։ Լավ էլի թամորիկ, դու մի ոտով արդեն Թութանհամոնի դամբարանում ես։ Հուսով եմ մեզ անխափան նկարահանումներ կլինեն եւ ոչինչ չի խանգարի, որ մեր սիրելի հեռուստադիտողին հանձնենք իրեն սիրելի սիթքոմի եթերները։ Ինձ ոչ մեկ չի ճանաչելու, հետո գլխի կընկնենով, հա։ Կերպարի մասին շատ չեմ ուզում բացել, թող մնա նայեն ինչ ա լինելու, բայց քերին է։ Աղվան ստան ծառայած, աղվան քերին է։ Մեր նկարահանումները անցնում են շատ ուրախ, լավ մթնոլորտում, ընթացքում շատ ենք ծիծաղում, չեք պատկերացնի դուք ուղղակի ինչքան ենք ծիծաղում, որովհետև եթե էկրաններով նայում եք ծիծաղալու է, խաղալուց մեր համար ավելի ծիծաղալու է, որովհետև ընթացքում ինչ-որ պաուզաներ են լինում, հումորներ։ Հարս, սկեսուր, սկեսրայր, տալ։ Խիստ հայկական ընտանեկան իրավիճակներով հագեցած սիթքոմի ստեղծագործական թիմը խոստանում է կրկնակի չափաբաժնով հումոր, ել ավելի անսպասելի եւ զվարճալի իրավիճակներ։ Ամեն տարի ես մարդը նույն կենացն։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Աբոյան, ժամը լրատվական։